գաղափարախոսությունը, ընդ բոլոր ազգերի մեջ էլ կա այդ ձևի գաղափարախոսություն։ Ուղղակի մենք որ ցեղակրոն ենք ասում, դա Նեժդեհի ձևակերպումով է տենցվել 30-ական թվականներին։ Նա ֆինների մոտ ինչպես է արտահայտվում ցեղակրոնը։ Ճիշտ ասած ֆինների պատմությունը չեմ ուսումնասիրել, բայց ասենք հրյաների մոտ դա սիոնիզմ է կոչվում։ Հրյաների մոտ սիոնիզմ է կոչվում։ Ասենք գերմանացիների մոտ, չէ, իտալացիների մոտ կոչվում էր ֆաշիզմ այն ժամանակ, Մուսոլինիի ժամանակ։ Բայց մինչև էլ իտալացիների մոտ կար, ասենք կարողալներ հռոմեական դեմոկրատիա, ասենք հին ժամանակներում։ Այսինքն ազգայնական գաղափարախոսությունը հատուկ է այն բոլոր ազգերին, որոնք կայացած են որպես ազգ ու ինքնադրսևորման, ասենք, ընդունավություններ ունեն եւ աշխարհին տալու բան ունեն։ Այսինքն շվեդները այսօր եւս ազգայնական են ինչ-որտեղ։ Ինչու՞ն է արտահայտվում շվեդների պատմության էլ ծանոթ չեմ, բայց կարծում եմ, որ ընդեղ էլ կարող է լինեն շվեդների։ Ուղղակի ստեղ sense պահ կա, երբ որ խոսում են գերմանացիների ազգայնականության մասին, գերմանական էթնոսը ինքը պատմության մեջ ավելի մեծ ժամանակահատվածի ներդրում ունինեց, ոնց որ հռոմեական, իտալական մշակույթ ունեցող բան, ասենք հրյաներն էլ ունեն պատմության մեջ ներդրում։ Այս իմաստով մենք դրանց պատմությանը ավելի ենք ծանոթ, բնականաբար գիտենք, որ նրանք ունեն իրենց ազգայնական շարժումները, օրինակ անգլացիներն էլ ունեին, հիմա էլ երևի ունեն անգլացիները, օրինակ նույնիսկ Ամերիկայում, որ ազգային մի ազգ տենց մի հասկացողություն չկա առայժմ, բայց հիմա արդեն ձևավորվում է ամերիկանիզմը, չէ՞։ Ամերիկանիզմը դեմոկրատները թե հանրապետականները, ցեղականները։ Ամերիկայի պետությունը ինքը ունի ազգային քաղաքականություն։ Գլոբալիզացիան դա նաև քաղաքականություն է, որովհետև նրանք գլոբալիզացիան աշխարհին ես նման են։ Հա, բա ոնց։ Իրանք ամերիկանիզմի հիմնական ամերիկանիզմը, դա էլ իրանք նացիոնալիզմն է, այո։ Բոլոր կայացած ազգերը, որոնք ունեն արժեքներ, իրանք ինքնագիտակցություն ունեն ազգային, իրանք արժեքների գնահատման սանդղակը ունեն, ու եւ իրանք նախընտրում են, որ իրանք արժեքների սանդղակը ավելի լավն է եւ մարդկության համար առաջադիմական, իրանք մնացած մարդկությանը փորձում են իրանք ազգային արժեքները տարածել պարտադրություն։ Պարոն Հարություն, երբ որ ասում են արժեքներ, արժեքներ եւ ազգային արժեքներ, ես մի քանի արժեք գիտեմ, որոնք աստվածաշնչի մեջ գրած են՝ բարություն, ազնվություն եւ այլն եւ այլն։ Այլ արժեքներ։ Իսկ ես ճիշտ ասած իմ դատողությամբ գիտեի, որ նույնիսկ եթե աստվածաշնչում գրած չլնեին, էլ դրանք արժեքներ էին, որ իմ ծնողներին դարձիրակել են։ Այսինքն դրանք համարտական արժեքներ չի մինչեւ գրելը, կարծում եմ այդ նույն արժեքները, օրինակ աստվածաշնչում գրել են սիրիր մերձավորին։ Ես կարծում եմ, որ գրած չլնեին, մեկը բոլորը սիրելու են մեր մերձավորին։ Հիմա ինչու՞ է։ Իսկ այն ինչ որ կարկախոս են դարձնում, դաժի արժի զրկում են։ Եթե սերը կարկախոս են դարձնում, արժի զրկվում է։ Իսկ այն գրելը ես գիտեմ պարտադիր չի, որ մարդը սիրի իր մերձավորին։ Այսինքն որոնք են, ես ուզում հարցնել այդ ազգային արժեքները եւ համազգային արժեքները։ Հիմա ես դες ասեմ, որ ազգային արժեքները ընդհանրապես պետություն չունեցող ժողովրդների մոտ մի չափանիշով է դադարձվում անկախության ձգտումով։ Հիմա մենք ունենք, հիմա դա ասում էլի, երբ որ մենք մեր կուսակցությունը ստեղծվեց ցեղակրոն շարժում 87 թիվն էր դա։ Ուրեմն մեր կուսակցության մասին ի՞նչ ասեմ, ընդհանրապես ասեմ, բոլոր ժողովրդների մոտ ազգայինը դա ամենամեծ չափանիշը, դա սեփական անկախություն ունենալն է։ Քանի անկախություն չունես, բոլորը ծառայեցնում ես այդ ազգային արժեքածվածը ծառայեցնում ես անկախություն ձեռքում, երբ որ անկախություն ես ունենում, այդ ժամանակ ազգային արժեքը դառնում է սեփական ազգային պետությունը իր ինստիտուտներով հանդես կայացնելը եւ այդ տարածքում ապրող քաղաքացիների, որոնք այդ պետության իրավունքներից ու պարտավորություններից օգտվում են, շահերի ամբողջական ապահովումը եւ իրավունքները եւ պարտավորությունները եւ կենսական։ Այսինքն եթե մենք պետություն ունենք, ցեղակրոնությունը արդեն պետք է դառնում է պետական նացիոնալիզմ։ Ինչ են շակում պետական նացիոնալիզմ։ Այսինքն այդ այսինքն մեր պետությունը հայերի համար է, բայց արդեն քրդերի համար չի։ Եթե ինչու են արտահայտվում նացիոնալիստական ին պատրիոտիզմ պետությունը Հայաստանում ապրող յուրաքանչյուր քաղաքացու համար է, բայց շատ հնարավոր է, որ արտասահման ապրող հայի համար չլինի, որը չունի այդ պարտավորությունները, ինչ որ մեր հետ կարող է քուրդը կատարի, եթե նա պարտավորություններ ունի։ Այսինքն քաղաքացին չի օգտվի այդ իրավունքներից։ Հա, այդ երկրի համար, իմ ու քո երեխայի համար, եթե պատասխանատվությունը կրում նույնքան, ինչքան մենք որպես հայ ընձև քուրդը մեր բոլոր, ասենք մեր խոսքի իմ ու քո երեխու համար, այսպես ասեմ, իմ ու ձեր։ Ուրեմն նայել իրավունք ունի մենք նրա երեխու համար այդ պարտավորությունը պետք է կրենք։ Ես հաստատ երկհաղաքացիությանը դու կողմը դեմ։ Ինչու՞։ Չէ, որտե՞ղ։ Չի՞ս չէ, որ մեր պապերի թորները, որոնք գնացել են արտասահման, ցանկանում են այստեղ հարազատներ են անել եւ այլն։ Հենց հիմա հարազատներ ունեմ Ամերիկայում, բայց ես էլի դեմ եմ դրան։ Իրանք էլ են դեմ ընդ ապրող։ Իրանք ընդեղ ապրում են ու դեմ են այդ քաղաքացի։ Դեմ են, որ Հայաստանի քաղաքացի լինեն նաեւ։ Իրանք, չէ, եթե ցանկանան քաղաքացի լինել, նրանք չեն հրաժարվել Հայաստանի քաղաքացիությունից, չի հարցը, եթե ցանկանան գտան այդտեղ ապրեն։ Բայց իրանք երբեք չեն ասի, մենք էլ ապրենք, բայց եթե իրավունքները մեզ տրվեք, տրվեն։ Շատ լավ, այսօր Հայաստանի սոցիալ-տնտեսական, քաղաքական եւ բարոյական վիճակը ձեզ բավարարում է, թե ոչ։ Ոչ, ի՞նչ թվում է, ոչ մի մարդուլ քաղաքացի չի բավարարում։ Ինչո՞ւ մանրամասնենք, օրինակ իշխանություններն եւ բավարարում։ Չեմ կարծում, որ բավարարում է, իրաց մենակ մի ասպեկտով կարող է բավարարի, որը դի հնարավորություն է տալ այդ վիճակը իրաց իշխանությունը երկարաձգել։ Այդ իմաստով կարող է բավարարի։ Հատկապես որ մանրամասնենք, խնդրում եմ, քիչ ցեղակրոն կուսակցության դիրքորոշումը։ Դա
բացի ցեղակրոն կուսակցության դիրքորոշումը, ես մարդ եմ, այս երկրի քաղաքացին եմ, որի համար նաև այս երկրի ստեղծման համար որպես քաղաքացի բոլորս էլ մեր ներդրումը լումանում ենք ու բնականաբար նաև ցավ ենք ապրում մեր ստեղծածի վատ կողմերի համար, լավից էլ ուրախանում ենք, չէ՞։ Այս իմաստով ասենք, մեր մոտ, օրինակ, ես երբ որ ասեմ ազգային արժեքներ, դա հեչել չի նշանակում, որ մենք այդ արժեքները ունեցել ենք։ Չենք ունեցել։ Հեչել չի նշանակում, որ ասում են մեր ազգային արժեքները գլոբալիզացիան բերում է կործանման, այս բան չկա։ Ես ձեզ մի հատ օրինակ բերեմ, երբ որ խոսում են գլոբալիզացիայի վատ եւ լավ վատ կողմերի մասին, հիմնականում հասարակությունը կարծես թե ընդդիմանում է։ Ես ասում եմ, որ դա մեր ժողովրդի ծերացման արդյունքից է, որ նա ընդդիմանում է։ Այսինքն ծերացած ժողովուրդը նման է մանուկին։ Մանուկը ինքը գույները սև ու սպիտակ է նայում, ինքը չի կարողանում, ասենք ոնց որ քխ ու պուպուշի սկզբունքով է նայում, մեկ է ծերին այդ դրսևորումը հատուկ։ Հիմա գլոբալիզացիան, երբ որ այսօր վիճարկվում, ասենք մենք ցանկանում ենք կողմենք թե դեմ, ես գտնում եմ, որ դա անիմաստ հարցադրում է։ Ինչու՞։ Ասեմ ինչ, որտեղ գլոբալիզացիան ինքը մեզ չի, մենք չենք կարող կողմ ու դեմ լինենք, մենք ուրիշ ձևի հարց պետք է դնենք, մենք դրանից ինչ կարանք օգտվենք։ Այսինքն, օրինակ գլոբալիզացիան նոր ձևակերպում, ասեմ, չէ, գլոբալիզացիան նոր ձևակերպում է տերմինային իմաստով։ Էությամբ բավականին հին է, այնքան հին է, ինչքան որ ասենք ցիվիլիզացիաների գոյությունը, քաղաքակրթությունների ու պետությունների գոյությունը, այսինքն, երբ որ ասենք հելենիզմը տարածում Մակեդոնացին, ինքը ոչ էլ ասում ես գնում բոլորին նվաճեմ, ինքը ասում է բարբարոսներին քաղաքակրթություն եմ տանում, այն էլ է գլոբալիզացիոն քաղաքականություն, բայց գլոբալիզացիոն բարի ձևակերպումը չուներ, այլ կար քաղաքակրթությունների տարածում էր, ինքը ասում, նույնը հռոմեական դեմոկրատիա ասվածը, ոչ էլ ասում եկել եմ ձեզ նվաճեմ, վերցնենք քրիստոնեությունը, ասում է բոլոր ժողովրդներին տանում եմ հավասարության եղբայրության քարոզը, իսլամը ասում է եկել եմ անհավատներին ոնց որ դարձի բերեմ, բան ինքն էլ էր պարտադրանքով տանում։ Բոլորի մեջ գլոբալիզացիա։ Կոմունիզմը ինքը գլոբալիզացիա էր քարոզում, ասում էր համաշխարհային հեղափոխություն ենք, պրոստը գլոբալիզացիա բար չկար, կար կոմունիզմ բար, ասենք սոցիալիստական հասարակարգ էին ուզում ամբողջ աշխարհի համար սարքել եւ հայտարարում էին համաշխարհային կոմունիզմ։ Տերմինները փոխվում են, հայությունը նույնն է մնում։ Հիմա ամերիկացիները քարոզում են համաշխարհ, ոչ միայն քարոզում են, այլև պարտադրում են համաշխարհային դեմոկրատական կարգ, համարելով որ դա մարդկության զարգացման առավելագույն ճիշտ լուծումն է այսօրվա իրավիճակում, եւ դրա դրսևորումների մի ձևը կոչվում է գլոբալիզացիա։ Եթե օրինակ ցանկացած նայում են մեկ-մեկ հերոստատեսությամբ, քննարկում են, ասում են դա ճիշտ է, լավ է, վատ է, սխալ է։ Եվ նա հենց հարցն է, դու քեզ ով է հարցնում դա ճիշտ է, լավ է, վատ է, դու մտածի քննարկի դրանից ինչ հարցում կարաս օգտվես, ինչու՞ չէ։ Այդ նույն գլոբալիզացիա։ Դրանք երկրորդ կարգի մարդիկ են, որ իրենց չեն հարցնում։ Արդյունքն արդեն կա երկրորդ կարգի մարդիկ, ո՞վ չեն կարգի մարդիկ։ Չէ, մի հատ ասեմ, առաջի կարգի երկրորդ կարգի խնդիր չի։ Դուք ասում եք, ով է դուք հարցնում, թե երկրորդ կարգի մարդիկ չեն հարցնում։ Բնությունը ընդհանրապես մարդիկ ինչքան էլ ինչ գաղափարներ ստեղծում են, բնության օրենքներից դուրս չի դա։ Բնության օրենքներից դուրս ոչինչ գոյություն չունի։ Իսկ բնության օրենքները sense մի հատ պահ կա, տալիս է ցիվիլիզացիա որևէ ազգ։ Այդ պահին ինքը նմա առաջադիմական ազգ ու ինքը բոլոր ժողովրդերին տանում է։ Ոնց որ հիմա Ամերիկան։ Հա, բնականոն օրինակ չափությունները, ովքեր այն ժողովրդները, որոնք փորձում են հակադրվեն, նրանք ջախջախվում գնում են, որտեղ դա պատմության զարգացման օրինակ չափությունն է, մարդկային պատմության զարգացման։ Դրա համար էստեղ հարցնելու չի, հարցնելու խնդիր չի, երբ որ Հայաստանը իր խորքում կարող է ծնի նոր ցիվիլիզացիա ու ավելի բարձր քան Ամերիկան, մենք ուզենք թե չուզենք, մենք ելնելու ենք նվաճողական, նույնիսկ իրանք են գալու մեզ նվաճվեն։ Այսօր, այսօր մենք ոչ մի մշակույթ չունեցող, անցյալում էլ ոչ մի մշակույթ, անցյալում թող ինձ ներեն շատ հերոստատական կարող։ Օրինակ Նարեկացին, դա անցյալի մշակույթ։ Ահա ասեմ, հիմա ես այդ մասին եկ ասեմ։ Հաջորդ, ես վստահ եմ, որ ինչ որ ժամանակ ունեցել է մշակույթ, ցիվիլիզացիա, քաղաքակրթություն ունեցել է, երբ որ մետաղ են ստեղծել։ Սահմանը քննեմ, ինչ է ցիվիլիզացիան, որի մնաց ինչու՞ մենք դա չենք ունեցել։ Ինձ պատկերացնելով ցիվիլիզացիան, դա եւ ունի գաղափարախոսություն, եւ կենցաղային մշակույթ, եւ ստեղծագործական մշակույթ, եւ այդ ամբողջի անվտանգության համակարգ։ Երբ որ որևէ ժողովուրդ եւ կարողանում է մատուցի մարդկությանը ոչ միայն կենցաղային, ասենք, զարգացած իներենք չա